Բարի լույս սիրելիներ։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս խոսելով վերջին ժամանակների մասին եւ իր երկրորդ գալստյան մասին, մի քանի օրինակներ է բերում, մի քանի նշաններ է ասում իր աշակերտներին, ցույց տալու համար, թե ինչպես պետք է հասկանան, որ վերջին ժամանակները մոտեցել են։ Այդ նշաններից մեկը այսօր Մատթեոսի ավետարանի 24-րդ գլխի հետևյալ հատվածի մեջ է։ Հիսուսը պատասխանեց եւ ասաց նրանց. «Զգույշ եղեք, չլինի թե մեկը ձեզ խաբի, որովհետև շատերը կգան իմ անունով եւ կասեն. Ես եմ Քրիստոսը, եւ շատերին կմոլորեցնեն։ Լսելու եք պատերազմների ձայներ ու պատերազմների լուրեր։ Զգույշ եղեք, չխռովվեք, որովհետև այդ ամենը պետք է լինի, բայց դա դեռ աշխարհի վախճանը չէ։ Ազգը ազգի դեմ է ելնելու, թագավորությունը թագավորության դեմ, լինելու են սով, համաճարակ, երկրաշարժներ տարբեր տեղերում, բայց այս ամենը սկիզբն է երկունքի։ Այդ ժամանակ ձեզ նեղության են մատնելու եւ սպանելու են ձեզ, իմ անվան պատճառով բոլոր ազգերի կողմից ատելի եք լինելու»։ Եվ այսպես շարունակ, սիրելիներ, զգույշ եղեք, որովհետև վերջին ժամանակները պիտի գան մարդիկ, պիտի դուրս գան երևույթներ, որոնք ասելու են, որ մենք ենք Քրիստոս, մենք կարող ենք բժշկել, մենք կարող ենք ձեր գործերին հաջողություն տալ, մենք կարող ենք ձեր կյանքը ավելի լավը դարձնել։ Եվ սրանք բոլորը խաբկանք են, որովհետև մարդու առաքելությունը այս կյանքում հավիտենական մնալը չէ։ Մարդու առաքելությունը Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով երկնային հավիտենությունը ժառանգելն է։ Ինչ օգուտ ունի մարդը, եթե իր ոտքը, ձեռքը ամբողջական լինի կամ աչքը, բայց հավիտենական տանջանքի մեջ լինի։ Հետևաբար կան այսօր մարդիկ, որոնք դրա վրա են շեշտադրում, ասելով, որ արի եւ կբժշկվես, եւ ես քեզ այդ հնարավորությունը կտամ։ Եվ մարդկանց էլ թվում է, որ այդ բժշկողները հենց Քրիստոսից են, անգամ Քրիստոս են։ Ուրեմն, այո, վերջին ժամանակները բազմաթիվ մոլորեցնողներ են լինելու։ Բայց մենք կարող ենք հաստատուն մնալ մեր ճանապարհին, որովհետև մենք ճանաչում ենք ճշմարիտ Քրիստոսին։ Ուրեմն, սիրելիներ, այսօրվա հոգևոր խորհրդի մեջ մաղթում եմ, որ բացեք ձեր ճանաչողության դաշտը։ Կարողանաք վերստին հաստատել Տիրոջ ներկայությունը իր վարդապետությամբ, այն դավանանքով, որ Մայր եկեղեցին ձեզ տվել է։ Եվ կարողանաք այդ ճանաչողության շնորհիվ չշեղվել այն անարատ ճանապարհից, որ Քրիստոս դրել է մեզ համար։ Թող որ մի քիչ էլ հիվանդ լինենք, թող որ մի քիչ էլ փորձված լինենք, փորձության մեջ լինենք, ավելի ճիշտ, բայց լինենք ճշմարիտ Քրիստոսի հետ։ Այլապես մոլորվելու ենք եւ այս կյանքում չկարողանալու ենք գտնել այն ճանապարհը, որ տանելու է դեպի հավիտենական կյանք։ Բարի եւ խաղաղ օր ձեզ բոլորիդ։ Աստված օրհնի ամենքիս։